Գրոհե Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում Դավիթ անհախտ 9 Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը Բարև ձեզ հարգելի հետևորդներ այսօրվա մեր զրուցակիցը ծնունդով գորիսեցի Նարեկ Բաղդագուլյանն է Բարև ձեզ Նարեկ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Նարեկ, ում ընտանիքում եք ծնվել, ով եք մասնագիտությամբ ինչ կրթություն ունեք։ Ծնվել եմ Հրանտ Բաղդագիլյանի ընտանիքում, քանդակագործ, բրուտագործ, խեցեգործ, հայրս, ու ինքս քանդակագործ եմ, սովոր եմ Գեղարվեստի Պետական Ակադեմիայում, հիմա բնակվում եմ Կալիֆորնիայի Օրենջ Քաունթիի շրջանում, ցավոք սրտի քանդակով չեմ զբաղվում, այլ հանգամանքներից ելնելով ստեղծել եմ բիզնես, զբաղվում օդտավորակավորման ու շենքերի ավտոմատացման գործերով։ Բարի, ձեր հայրը նշեցիք, որ խեցեգործ է եղել, վերադարձել եք եւ այն տունը, որտեղ որ ապրել է ձեր հայրը, ավելի շուտ արվեստանոց եւ վերեկացել, կարելի ասել պատկերասրահի Խոսենք այս թեմայով, նաև շախմատի հուշամրցաշար էի կազմակերպել, ինչու շախմատի հենց հուշամրցաշար, գիտեմ, որ լավ երեկո է կազմակերպված եղել, կաթիլ բենդն է ելույթ ունեցել նաև, խոսենք երեկոյի մասին։ Այդ արվեստանոցը հայրս օգտագործել է սովետական ժամանակաշրջանում, ինքը դենց սովետական վիճակի կիսանկուղային հարկեր, ու ինքը 96 թվականից այդ արվեստանոցում չի ստեղծագործել, ստեղծագործել է մեր տան առաջի հարկում։ Ամեն անգամ, որ գնում էի ես վերջերս Գորիս, փաստորեն մանկության շատ այդպես տարիներ, շատ օրեր տեղը անցկացվել, շատ հիշողություններ ունեմ այդ տեղից, միշտ գնում նայում այդ պատուանից ու դեղ ինքը տվել էր շենքի բնակիչներից մեկին որպես պահեստային տարածք ու ինչ ասես լցրած էր։ Ու մի օր տեսա, որ հավեր են ման գալիս այդ տարածքում, իրոք շատ ցավ զգաց դրա համար, որ այստեղը, որ եղել է շատ լուրջ ստեղծագործությունների կենտրոն, այդտեղ շատ լուրջ մարդիկ են հավաքվել ու լուրջ թեմաներից են խոսացել ու քննարկել, այդ հավեր են ման գալիս հիմա։ Դենց որոշեցի, որ ես պիտի վերանորոգեմ ու դարձնեմ հորս աշխատանքների ցուցասրահ, որտեղ որ կցուցադրվեն Բաղդագիլյանի աշխատանքները։ Սա մի 7 տարի առաջ էր, այդ ժամանակ ես միջոցներ չունեի նոր այդ տեղափոխվել ու դենց հազիվ հարմարում ես նոր ամերիկյան ես կյանքին ու տեսլականի նման մի բան դրեցի, նպատակ դրեցի, որ ու սկսում է պատկերացնել, ասենք, քնելուց կամ ինչ-որ մի պահի միտքս ընկնել, ու սկսում է պատկերացնել, թե դեղ ոնց պետք է սարքեմ։ Ու ես մեր 44-ի պատերազմից հետո այդ ընկճված վիճակում արդեն մտածում եմ, որ վերջ է, ոչ մի բան, հա, բոլորս ընկճված ենք։ Այդտենց սանք ստացա անգերոջիցս Արթուր Խոչաբաղյանից, դուք ճանաչում եք, ու ծանոթացրեց մեզ մի հատ խմբի հետ, կամավորների, ովքեր որ արդեն Գորիսում գործունեություն էին անում, կոչվել պահեստ, ամենա ակտիվ կամորներից մեկը Եվան Դալակյան, իր այդ խոսացի ու պարզվեց, որ մեր նպատակները շատ նման են, իրենց տարածքը պետք է ինձ ասենք այս խումբը ձևավորված է, որ չեն ուզում կորցնեն։ Ես էլ եմ պատկերացնում, որ պետք է թիմ լինի ցուցասրահի ինքիրանով, տենց չլինի, այսինքն ունեղ միշտ ասում եմ սա, օջախի ծուխը վառ պահող ինչ-որ մի թիմ լինի, որ դու մտնես ու տեղ տակությունը նի շփումներ լինեն, ոչ թե սառը մի սենյակ խոնավ, ու եւ այդ որ խոսացի պարզեց, որ իրանք նույն բանն են ուզում անեն, ուզում են ազգանավեր գործեր անեն, ուզում են մշակութային կրթական գործունեություն ձեռնարկեն, այսինքն այն երեխաները, որ ավելի ակտիվ են, ավելի զարգացած են, իրանք ասենք մի քիչ զանձրացած են զգում մյուսների հետ, ասենք մի տեղ լինի, որ կհավաքվեն ու կշփվեն, ու դա նույն իմ նպատակներ, ու շատ ուրախացա ու որոշեցի, որ ամեն ինչ պիտի անեմ, պիտի շատ աշխատեմ, որ այդ գումարը կարողանանք աշխատել ու տարածքը սկսենք վերանորոգել։ Ուղիղ մի տարի առաջ բրցանք վերանորոգման աշխատանքները, թիմը ներսում է եղել, իրանք արդեն ծրագրեր արել են, ոչ դենց կանոնավոր, բայց ժամանակապես, որ մենք հասկանանք ինչ խնդիրներ կան ու ստեղծում ենք ծրագրեր հիմա, ունենք խորուրդ ու դենց եղա, որ հորս հիշատակի օրը, որ 22 տարի անցել արդեն, մենք կազմակերպեցինք այս միջոցառումների շարքը ու ոնց որ պաշտոնապես եղավ տարածքի բացումը ու ոնց որ նվիրումը Գորիսին։ Ու տարածքում շախմատի հուշամրցաշարը առաջի բանը որ կազմակերպեցինք, շախմատը հորս ինքնության մի մասն է, ինքը ամենուր շախմատը խաղացել, ու եթե ասենք այս բուք օրը եղել, որ ձունը փակած է, ինքը չէր կարա տնից դուրս գար, ինքը հեռախոսով է շախմատ խաղացել, որևէ ընկերոջ հետ, ես դա ասենք տեսնեմ, որ ինքը ամենուր շախմատը խաղում,
դրամը որոշեցինք, որ շախմատը մի բան է, որ ներկայացնում է Իրան, իր ինքնության մի մասն է, ու մենակ դա չէ, նաև ուզում ենք, որ Գորիսում ակտիվություն ստեղծեինք, ու մրցանակային տենց ֆոնդ որոշեցինք, որ լինի, որը որ կակտիվացնի, չնայած մեր շախմատիստները ասում են, որ եթե նույնիսկ այդ մրցանակային ֆոնդը չլիներ, մենակ այդ կազմակերպելը շատ գեղեցիկ է, շատ ոգևորված են, ու ունեցանք շախմատի խաղեր, ունեցանք 12 թիմ 4 հոգանոց մասնակցեցին, ու մի հատ կարևոր օրենք կար, որ 4 հոգին ու մեկը պետք է վետերան լինի 50+ տարիքով, ու Գորիսում ես անցած շաբաթ երեխաները ընկած վետերան շախմատիստներ էին ման գալիս, ոնց որ այս վետերանները իրենց լավ են զգում, որ իրենք ոնց որ պահանջված են ես։ Ահա, ապրում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց ձեր ներդրումն ունեք հայրենիքում, հատկապես հայրենի Գորիսում, իհարկե օրինակելի հայի քայլը, ձեր քայլը, բայց ինչ կասեք, ձեզ պարտավոր է զգում, ինչն է առիթ հանդիսանում, որ աջակցում եք Գորիսին։ Գորիսը իմ ինքնությունն է, ու ասենք նույնիսկ Facebook-ում ես իմ Բաղդագյուլյան ազգանունը չեմ օգտագործում, Facebook-ում իմ անունն Նարե Գորիսեցիա։ Ու շատ մարդ կա, օրինակ, ինքը համաչում է, որ ասի, ասենք ինքը այսինչ տեղից է, կամ նույնիսկ բարբարով խոսա, ես միշտ համարել եմ ակունքները ու արմատները հպարտության աղբյուր, ու համարել եմ, որ ակունքներին ու արմատների մեջ մնալը դա քեզ ուժ է տալիս, որ կյանքում պայքարես, այսինքն մարդկանց տեսակա, որ իրանք միշտ ծածկում են, այսինքն օրինակ ուսանողական տարիներին ես Գորիսացի ընկերների հետ եմ խոսում եմ բարբարով, իրանք համաչում են, ասում են սուսա գրական խոսաբան, հա, ասենք, ու ես դա համարում թուլություն, ու համարում, որ այդ մարդիկ ոչ մի բան չեն կարա դառնալ կյանքում, որտեղ իրանք իրանց արմատներից ամաչում են։ Ես ամենտեղ նշում եմ, որ ես հայ եմ, ես Գորիսացի եմ, ու եթե պետքա բարբարով խոսեմ, ասեն Գորիսացի միջավայրը միշտ բարբարով խոսում, կեղծ եմ համարում, եթե գրական խոսամ Գորիսացու հետ։ Ու տենց, այսինքն այդ հայրենասիրությունը կամ ակունքների մոտ մնալը դա է, տենց չեմ համարում հայրենասիրություն, համարում բնական բան, որ մենք պետքա մեր ակունքներին մոտ ենք, այսինքն ազնիվ ու բնական մարդը պետքա սիրի իր որտեղից է ինքը ծնվել ու դուրս եկել։ Մարդկանց թվում է, թե որ գնում են դուրս, նեղ լավը, ամեն ինչ լավը, այդ կարոտի մեջ ենք մենք ապրում։ Մենք ոնց որ սոված ենք, հոգևոր սովի մեջ ենք ապրում։ Ամեն օր նեղի կոնկրետ իմ ընկերները, ում հետ որ ես շփվում եմ, բոլորը Հայաստանով են ապրում ու շատ դժվար է։ Ինձ ավելի շուտ մի հատ բան կա, դա պիտի շեշտեմ, որ Արթուր Մերչյանը մի հատ խոսքեր ունի երգի մեջ, ասում է, ես գնում եմ, որ հետ դառնամ, 1000 փակված դռներ բանամ։ Այդ խոսքը միշտ իմ ուղեղի մեջ է։ Երկու տղաների հայր եք, երկու տղա եք մեծացնում, գիտեմ, որ բարդ է Ամերիկայում մեծացնել, դրսում մեծացնել, դաստիարակել երեխաներին, ինչպես եք դաստիարակում, ինչ եք սերմանում իրենց մեջ, որպեսի ունենան այն հասիբ այն հայրենասիրությունը, որ հատուկ է Գորիսեցուն։ Դժվար է առանց պրակտիկայի այդ ամեն ինչը տալը, որտեղ ասենք Գորիսում ապրել դա փորձառություն է, մեր ժամանակում փողոցից փողոցի շնելը դա մարտահրավեր էր, որովհետև կռվի մեջ են գնում, ասենք անիմաստ պրոստ կարային ասենա վերևի փողոցից իջելը ու հարձակվային վրա, տենց ինչ որ վաղ տարիքում էլի, տենց հետաքրքիր էր, հիմա չկա տենց բան, այդ մեր ժամանակներն էր, կամ այն ամեն ինչը, որ մենք ենք տեսել, երբ որ ես պատանի էի, Գորիսում օրը 40 հրթիռ էր պայթում, ու այդ սերունդը շատ ուժեղ սերունդ է, որովհետև մենք գոյատևածներ, չեմ իմանում ճիշտ է հնչում անգլերենով, ասում ենք survivor, որ ապրել ենք այդ, անցել ենք դա։ Շատ ալին, որ Ամերիկայում ասենք ինձ հարցում են, ասում են ինչ տեսակ ես դու, ասենք, որովհետև նենց մարտահրավերներ եմ կարում ասենք անցկացնեմ, ու տամինակ ես չեմ, այդ սերունդն է, ասենք ես վստահ եմ, այն սերունդը, որ ապրել է Գորիսում կամ այդ ժամանակաշրջանում Հայաստանում, ինքը ամենաուժեղ տեսակն է հայի, որովհետև շատ մեծ մարտահրավերներ է անցել։ Հիմա այդ դժվարությունը ես չեմ կարա իմ երեխեքի համար ստեղծեմ, ինչքան է, որ ես խիստ հայր եմ, ես ու կինը շատ խիստ ծնողներ ենք, վատ բանով չէ, լավ բանով, մենք անընդհատ իրանց բացատրում ենք, դաստիարակում ենք, ասենք մեր երեխաները հենց ինչ որ միտեղ գնում են, մարդիկ ասում են, այս ինչ լավ երեխաներ ունեք, հա, այդ բանը զգում են, բայց տանում ենք անընդհատ իրանց հետ աշխատում ենք, բայց միևնույնն է, չեմ կարա ես իրանց համար այդ դժվարությունները ստեղծեմ, որը որ փորձառություն է ու ստեղծում է մարդու տեսակ, իրանք դեռևս փափուկ կյանքի մեջ են ապրում, ու այն օրը ես Գորիսի պատանի հետ խոսում եմ, ինձ ասում են, ձեր առավելությունն այն է, որ դուք չունեք այդ հնարավորությունները, բայց դուք շատ ուժեղ տեսակ եք, որ նույնիսկ իմ տղաները չեն, աղջիկ երեխեք են, ասում են, նույնիսկ իմ տղաները այդ ուժը չեն կարա ունենալ, որովհետև միևնույնն է, իրանք, ես ինչքան իրանց բացատրեմ, իրանք չեն կարա այդ փորձառությունը, պետք է ասես, որ թուրքը 2 կիլոմետրի վրա նստած է, ու ամեն վարքյան կարա ինչ-որ մի բան լինի։ Իսկ կա մի պատգամ, մի խորուրդ, որ ձեր հայրը ձեզ տվել է կամ վերցրել եք ձեր հորից և կցանկանաք, որ փոխանցեք ձեր տղաներին, զավակներին։
Հա, շատ պատգամներ կա, հա, ասենք մի բանը, որ հայրս ասել է, որ շատ եմ հիշում ու միշտ ասում եմ, ինքը ասում էր, ինչ ուզում ես դարձի, բայց դարձի ամենալավը այդ մասնագիտության մեջ։ Օրինակ, երբ ասում է, թե որոշես փողոցը փող դառնաս, ես ուզում եմ, որ սիրես քո գործը, գործիքներդ մաքուր, սիրուն ներկած, դու սիրուն շորերով, ասում է, ես այս սրա վրա բացատրեցի քեզ, բայց դու ինչ ուզում ես դարձի, այս որակի մեջ դարձի, ասենք պրոֆեսիոնալ ու քո գործը սիրես։ Այդ նույն բանը ես իմ ծավակներին եմ տալիս, ու մյուս բանը, որ ծավակներից անընդհատ ասում եմ, որը որ հորից է գալիս, ասում եմ՝ եղեք ազնիվ, միշտ ասում եմ սա, եղեք ազնիվ, եղեք բարի ու եղեք քաջ։ Ասում եմ, եթե ես իմանամ, որ ինչ-որ սիտուացիան դու վախեցել ես, ինձանից չնեղանաս, այսինքն շատ ավելի վատ պատճառը հետևանք իմ կողմից է գալը։ Այդ խրատը, որ ես միշտ ասեմ տղաներին՝ եղեք ազնիվ, եղեք բարի, եղեք քաջ։ Սա ասպետական հատկանիշներ են, էլի։ Տես մի հատ խոսքա ժամանակակից ասպետներ, Ամերիկայում ես մի հատ մենթոր ունեմ, որ ինքը տենց կարոսում է, մեծացրեք ժամանակակից ասպետներ, ես փորձում տանեմ ին երեխաների հետ։ Ու ասենք էլի հայկականը մի քիչ դժվար է լինելու տալը, որտեվ իրանք ավելի ամերիկյան միջավայրի մեջ են, ես Գլենդելում չեմ ապրում, ու Գլենդելում էլ նենց չի, որ հայկականը պահպանվում է շատ, ասենք երեխաները իր հետ անգլերեն են խոսում, ես ավելի հեշտ եմ Գլենդելից դուրս հայկական պահում իրանց, քան թե Գլենդելում լինեմ։ Հայաստան-Սփյուռք կապի մասին խոսենք, 44 օրյա պատերազմը վերահաստատեց այն միտքը, որ Սփյուռքը ամուր կանգնած է Հայաստանի Արցախի մեջքին, եւ մենք տեսանք, թե ինչպես մի բռունցք դարձած Սփյուռքը օգնում էր հայրենիքին, բայց ցավոք սրտի եղավ ընկճվածություն, հիասթափություն եղավ։ Հոգեբանները խոսել են այս թեմայով, ասում են, որ դա այդ անկումը տրամաբանական էր, բայց ինչ կհորդորեք ձեր ընկերներին, ինչ խորհուրդ կտաք ձեր շրջապատում գտնվող մարդկանց, ովքեր հիասթափվել են, ովքեր այս պարտությունը, այսպես ասած, ճակատագրական համարելով, այլևս իրենց լուման չեն փորձում ներդնել հայրենիքում։ Շատ հետաքրքիր է, այս դրա հետ կապված մտքեր ունեցել եմ։ Իրոք այդ ես որ պատմում եմ, չէ՞, հենց պատերազմից հետո ես շատ մեծ ընկճում ունեցա, ու դա պատճառներ, որ մեզ ուրիշ ինֆորմացիա են տալիս, ու մենք ուրիշ իրականության հանդիպեցինք, դա իրոք հոգեբանական մեզ ճնշում է ու շատ մեծ անկում է, չեմ ասում այն բանը, որ այդքան մարդիկ դժվար փողեր հավաքեցին, ես ինքս այդ ժամանակ նոր էի բիզնեսի մեջ ու շատ ուշ ֆինանսներ չունեի, բայց մեթինգ խաղեր եկա, անում ընկերներս, ասենք ինչքան դնեն, ես այդքան կդնեմ, բան $3000 ինչ-որ ես սահմանում ներ դրել, ու ամեն մեկ իր կաշվից դուրս եկած փողեր հավաքում էլի այդ ժամանակ, ու ինչ որ 100 քանի միլիոն հավաքեցինք ու պարտվեցինք, ու տենց էլ չիմացանք այդ փողը ինչ եղավ, հա շատ հիասթափեցնող է, ու հա դժվար արդեն հավատալը որևէ բանի, ու հենց այդ է, որ ես ընկճված էի, ու դա դեկտեմբերն էր, նոյեմբերի վերջ, դեկտեմբեր, փետրվարին, երբ որ ես ծանոթացա այս մեր կամավորների խմբի հետ, իմ համար ոնց որ այդ փյունիկ թռչունը ծնվի կրակի մեջից, նոր հույս ինքը ծնվեց, ու ես հասկացա, որ քանի որ ես չեմ վստահում կառավարությանը կամ այս մեծ հիմնադրամներին, ես ինքս եմ սկսելու իմ ծրագրերը անելը, հենց դա հիմք դարա, որ ես ակսելերացիա տեղի ունեցավ, շատ արագ ձևով սկսեցինք աշխատել, որ արվեստանոց ստեղծենք։ Շատ լավ կլինի, եթե մարդիկ վստահեն։ Մենք հիմա արվեստանոցի խմբով ավելի մեծ ծրագրեր ենք սկսելու անելը, ու մի քիչ ավելի մեծ ֆինանսներ է պետք գալու, քան թե ես կարամ անեմ։ Ես չեմ ուզում, որ մենք գրանտների դիմենք, որովհետև գրանտները իրանք ինչ որ նպատակ ունեն թաքնված, որը հետո ջրի երես է դուրս գալու։ Ես ուզում եմ, որ մենք ֆինանսավորենք կամ ֆանդրեյզինգ անենք։ Լավ կլինի, որ մարդիկ, եթե հավատում են իմ տեսակին, օգնեն տենց կամ իրանք իրանցը սկսեն։ Այսինքն ոչ միայն իմ տեսակին, այսինքն տարբեր ռեարմենիա հարթակում տարբեր ծրագրեր է արվում։ Եկեք ռեարմենիա հարթակում ինչ որ մի բան վերցնենք, անենք ու օգնենք, բայց վստահությունը սկսենք վերականգնել, կամ հենց անձամբ իրանք ինչ որ ծրագիր անեն, ասենք ինչ հետաքրություն ունեն կամ ինչ ոլորտն է, որ իրանց տանջմա, որ լավ չի, ու սկսեն այդ ոլորտի վրա անեն, ասենք մարզերում հիմնականում սկսեն, այդքան խորտես այդ կնի, որ անպայման կապ սկսվի ու ինչ որ բան արվի, որպեսզի փոքր բիզնես ինվեստիցիաներ կարան ելնեն։ Ես այն օրը օթանավակայում հանդիպեցի Դավիթ Դավթյանին, ով հայտնի ֆերմեր է, ասենք ինքը տարբեր գյուղատնտեսական ծրագրեր ունի, հիմնական ճագարապետություն, տենց շատ կարճ խոսացինք, ու կարճ ասի Դավիթ մի բան ասա, 10 ճագարով ճագարապուծարան ստեղծել, ինչքան գումարը, ասեց բնով ճագարը ուկերով $1000 ներքևը։ Այսինքն կարելի է այս ձևի ինվեստիցիաներ անել, ասենք
1000 դոլարից ներքև երեխաներին տարբեր մարզերում օգնել կամ թեկուզ ինչ որ մի տանիքի հոր, որ ճակարաբուծարան սկսեն ու դա շատ արագ բազմանալու է, ասենք 3 ամիս հետո արդեն կարա հաջորդ մայրերի սերունդը սկսվի, ոչ թե արագ ձև կարա մեծանա, էլի։ Խորհուրդ տան, որ անպայման որևէ ձևի հա ներդրումներ, շատ անում են ես ծանոթներին, որ անպայման Հայաստանում ինչ որ product են պատվիրում ու եթե գործը պետք է երրորդ կողմի տան անի, անպայման ընդունում են Հայաստանը։ Շատեր անում են դա։ Շատ լավ է։ Ձեր Facebook-յան էջում գրառում տեսա, որտեղ ուշադրությունս գրավեց ամենավերջին նախադասությունը։ Մենք բոլորս պայքարում ենք մաքուրը աղբից ազատելու եւ պահպանելու համար։ Որն է մաքուրը, որի համար պայքարում ենք եւ ինչն է հիմա աղբ հանդիսանում։ Մենք Կաթիլի համերգն ենք ունեցել արվեստանոցում ու Կաթիլիներ նվիրված դա։ Կաթիլը հենց իրանք տղաների այդ հարցու պատասխան ունեցանք ու ահագին բան հասկացանք, որ փողային գործիքներ նվագող Գրիգոր Քարտաշյանը, Նորեկ Քարտաշյանի որդին է, փաստորեն ինքը ուսումնասիրել է բոլոր մեր հարևան երկրների փողային գործիքները, որպես ինքը հասկանա, թե որն է հայկականը։ Այսինքն որպեսի, եթե ինքը հայկականն է նվագում, հանկարծ իր մեջ չխառնի պարսկականը կամ վրացականը կամ ադրբեջանականը։ Այսինքն ինքը մաքրել է աղբից։ Այդ է, այսինքն մեր արվեստանցի նպատակն էլ է մաքրել աղբից, այսինքն այնքան աղբ կա հավաքված տարբեր մշակույթներից, նույնիսկ մեր ենթամշակույթներից, ասենք նույնիսկ մեր հայկական ենթամշակույթներից կամ սովետից մնացած կիսակողական, կիսակրիմինալ մշակույթներ կան, հա, որ նստած է ժողովրդների, ասենք Գորիսում մի քիչ կա դա դեռևս մնացած, որը որ խանգարում ավելի զարգացած կամ կրթված ցերունդ ունենալուն, էլի։ Մեր նպատակն է որ մաքրենք դա, այսինքն կամ պրոֆեսիոնալ գնա այդ գործով զբաղվի կամ կիսամ եղի, էլի, հա, լինորից մեզ չայն եմ գնում, ասում եմ, ատում եմ քեզ կիսատության գերի, ես իմ կյանքս, իմ ամբողջ կյանքս ատել եմ կիսատության գերիներին, որոնք որ կեղծ տղայական, ինչ-որ բան են, մաներաներ են անում, բայց իրանք տղա չեն, ոչ էլ տղամարդ են։ Խոսքը դրան էր վերաբերում, այսինքն Հրանտ Բաղդագյանի արվեստանոցը, մեր թիմը, ես, բոլորս ու Կաթիլը պայքարում ենք, որպեսզի մաքուրը աղբից անջատենք ու մաքուրը մաքուր պահենք։ Սյունիքը հատկապես Գորիսում եմ նկատել, շատ համախմբված է Գորիսի հասարակությունը, համախմբված է։ Ինչու՞մն է կայանում գաղտնիքը։ Գորիսում ապրելը ինքը մարտահրավեր է, Գորիսում ամեն մարդ չի կարա ապրի, ասենք մենք կարանք պատահական մարդ վերցնենք տանենք Գորիս, ինքը հաստատ մի այնպես կա, եթե ինքը ազնիվ բարի քաջ շատ ուժեղ հատկությունը ոշտված մարդ չի, ինքը չի ընդունվելու, օրգանիզմը իրան հետ է տալու։ Հա, ինքը սինթետիկ է, օրգանական չի, որևէ բոշեմ։ Գորիսում ապրել շատ դժվար է։ Ու Գորիսից ելնելը շատ դժվար է, որովհետև դու պիտի ճիշտ ապրես Գորիսում։ Եթե ճիշտ չապրես, անմիջապես քովարկանի շան գնում ա ու դու չես ընդունվում Գորիսում, այսինքն դու դառնում ես ինչ-որ ներքևի հարթության մարդ, էլի, սենց էս կոպիտ ասած։ Միասնության մասն եք ասում, դա արդյունքում ես չեմ ասում, երևի այդ միասնությունը առաջնացել է։ Այդ բանը երևաց, օրինակ, ընդվերջի ընտրությունների ժամանակ, որ այդ համախմբվածությունը Արուշ Արաշյանի շուրջ, որովհետև ասենք ես Արուշին անձամբ չեմ ճանաչում, չենք հանդիպել, նույնիսկ ես մտածում եմ, ես անգամ գնացի ու իրան չհանդիպեցի, բայց ես իր համար ահագին գրել էի Facebook-ում, բան համոզում եմ, որ հանկարծ այդ մեր միասնությունը չխանգարվի, հենց դա է, այդ բոլորս էլ ուզում ենք, որ այդ միասնությունը մնա, այդ միասնությունը օգնով մենք կենտրոնանանք մեր գործերի վրա, որ առաջ շարժվենք։ Հենց այդ ընտրության ժամանակ երևաց այդ միասնությունը, որ ժողովուրդը չի ընդունում, որ դրսից գալիս են ու ինչ-որ բաներ են ուզում անեն, այսինքն մենք ենք ուզում որոշենք, մենք այդ երևի այդ ցարեցու ինքնասիրությունն է մի քիչ, էլի, նաև անում։ Ահա, ինչպիսին է այն հայրենիքը, հատկապես Գորիսը, որտեղ որ ուզում եք տարիներ անց վերադառնան ձեր որդիները, վերադառնան եւ ապրեն։ Շատ դակրի հարց եք դարձ։ Մենք այս երկու առաջ երիտասարդների հետ հանդիպում ունեցա ու իրանց այդ ոնց որ պատմեցի իմ անցած ճանապարհը, ես ոնց եմ գնացել, ինչ դժվարություններով եմ անցել ու իմ բիզնեսը ոնց եմ ստեղծել, ու նաև կարևորեցի, թե ինչ կարևոր ասենք տեսլականներ ունենալը, որպեսզի մեր նպատակներին հասնենք ու չշեղվենք համատեց երկու նավի, որից մեկը նավապետ չունի ու շարժը չմիացրած է ու նավը հանգստում ինքը ավերածություններ անում, որովհետև ոչ մի նպատակ չունի, տեղ չունի գնալու նավերա խորթակում, ու մյուս նավը, որ նավապետ ունի, այդ թիմ ունի ու քարտեզի վրա գիտի թե ուր է գնում ու դուրս է գալու նավահանգստից ու հասնում է մյուս կողմ։ Ու երեխաների հետ այնպես խոսացինք տեսլականի հետ կապած, որը հենց ձեր հարցն է, հարցի պատասխանությունը, այսինքն ինչ գործ պիտի լինի, որ ես ուզենամ իմ երեխաները ապրեն կամ ես տեղափոխվեմ, ու մենք հիմա ստեղծենք մի հատ տախտակ տեսլականի, որտեղ գրած է մեր գործի տեսլականը, ու մենք աշխատելու ենք դրա վրա։ Իմ տեսլականները 3 տեսլական ունեն, որ
Գորիսում լինի էլեկտրամոբիլների արտադրություն, որը որ տնտեսությունը կաշխուժացնի, աշխատատեղեր կստեղծի, մեծապարտություն կտա, որ մենք այս ձևի product ունենք, որ ասենք Եվրոպան, Պարսկաստանը, Ռուսաստանը մեզանից առնում են։ Ես ունեի երազանք մեծ այդ հանրային գրադարան ստեղծելու ու 1000 հոգանոց թիմ ունենալու արվեստանոցում, ու տենց հիմա երեխաները բերել են իրենց ամեն մեկ իր տեսլականը ստեղծելու։ Ու հենց հետա մենք աշխատելու ենք, որ մենք տեսլական ունենանք ու աշխատենք այդ ուղությամբ, որտեղ որ իմ երեխաները պիտի ապրեն, ես կուզենամ, որ ապրեն, կամ ես եմ ուզում վերադառնամ։ Ու դա պիտի լինի տնտեսապես առողջ, ուժեղ շրջանառությամբ, հնայով, լավ կրթություն, լավ բժշկություն ու որակյալ կյանք։ Այսինքն պիտի ստանանք այն Գորիսը, որ ասենք մարդիկ բոլոր Գորիսից, որ իրենց դեռները փակել գնացել ինչ որ արտերկրներ կամ Երևանում են, ասեն անառակ որդունում են, ասեն ես ստեղ եմ, ես անում ավելի լավ գնամ իմ հորտանը անեմ, հա, ու վերադառնան Գորիս։ Այս մեր նպատակը հետ է, որը որ տեղի կունենա երևի 5-10 տարում, ասենք ինքը ընկուզենի, ինքը ծորեն չի, ընկուզենի ենք տնկում հիմա ու աշխատելու ենք մեր տարբեր երեխաները, շատ լավ երեխաներ ունենք, շատ զարգացած, շատ առաջադեմ։ Այս երեխաները ստեղծելու ենք մեր ամեն մեկի տեսլականը ու ստեղծելու ենք այն Գորիսը, որ նույնիսկ ինձ թվում է Երևան բնակվող հայը ուզենալու է գնա, որ Գորիսում ապրի, որովհետև նա կյանք ավելի լավ է, քան թե Երևանում։ Շնորհակալ եմ շատ, Նարեկ։ Շնորհակալություն։ Գրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9-ը։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։